Իսկ դուք երբևէ լսել եք այն հայտնի արտահայտությունը, թե ընկնող ինքնաթիռում աթեիստներ չկան, կամ էլ խրամատներում աթեիստներ չեն լինում։ Սկզբում կարող է թվալ, որ սա պարզապես անկեղծ դիտարկում է մարդկային վախերի մասին, բայց իրականում դա շատ ավելի խորքային խնդիրներ ունի։ Այս արտահայտությունը հաճախ օգտագործվում է կրոնական մարդկանց կողմից ասելու համար, որ ճգնաժամային իրավիճակներում եւ մարդը աչքի դեմ մահն է տեսնում, աթեիզմը իբր չի գործում եւ մարդիկ ստիպված են դիմել գեբնական ուժերին։ Սա ոչ միայն սխալ պատկերացում է, այլև շատ դեպքերում վիրավորական է աթեիստների համար։ Նման թեզերը նպատակ ունեն աթեիզմը ներկայացնել որպես անկայուն կամ թուլություն, ասես աթեիստը միայն այնքան ժամանակ է աթեիստ, որքան կյանքը խաղաղ է ու հարմարավետ։ Բայց մենք գիտենք, որ դա այդպես չէ։ Այսպիսի արտահայտությունները մեծ մասամբ քարոզչական են, որոնք ոչ թե ինչ-որ փաստարկ ներկայացնելու համար են, այլ պարզապես կասկածներ սերմանելու։ Այնպես որ մեր նպատակը կլինի ցույց տալ, թե ինչու է այս թեզը հիմնազուրկ թե մարդկային հոգեբանության, թե ռացիոնալ մտածողության տեսանկյունից։ Ողջույն, ձեր հետ այսպերքն է։ Այս տեսանյութում անդրադառնալու ենք հենց այդ նշված արտահայտություններին եւ թե ինչ է դրանց տակ թաքնված։ Բաժանորդագրվեք այսպեր կալիքին եւ մենք սկսում ենք։ Եկեք խոսենք, թե ինչու է մարդիկ ճգնաժամային պահերին ավելի հաճախ դիմում իրենց վախերին եւ վնասներին։ Երբ մարդը հայտնվում է ծայրահեղ վտանգի կամ անհայտության մեջ, նրա ուղեղը սկսում է գործել ինքնապաշտպանական ռեժիմով։ Այս ռեժիմում առաջնային է դառնում ոչ թե տրամաբանությունը, այլ զգացմունքները։ Վախն ու սթրեսը բնական ռեակցիա են, որոնք ձևավորվել են հազարամյակների ընթացքում, եւ դրանց նպատակն է մեզ փրկել վտանգից։ Բայց այստեղ մի կարևոր բան կա հասկանալու։ Եթե մարդը ճնշման տակ ինչ-որ պահի սկսում է մտածել կամ արտահայտվել կրոնական ձևերով, դա ամենևին չի նշանակում, որ նա փոխել է իր համոզմունքները։ Դա ավելի շուտ ժամանակավոր բնաստային ռեակցիա է։ Կրոնին դիմելու այս միտումը հաճախ գալիս է ոչ թե գիտակցված համոզմունքից, այլ սոցիալական ու մշակութային ազդեցություններից։ Երբ ամբողջ կյանքդ քեզ սովորեցրել են, որ վերջին հույսը Աստված է, ապա դժվար պահերին այդ արտահայտությունները կարող են ինքնաբուխ հայտնվել գլխումդ, անկախ նրանից հավատում ես դու թե ոչ։ Այսպիսով պետք չէ խառնել վախի եւ անգիտակից վնասների արտահայտությունը իրական աշխարհայացքի հետ։ Աթեիզմը մարդու գիտակցված ընտրություն է, որը չի անհետանում միայն այն պատճառով, որ տվյալ պահին սիրտը տարակ է խփում։ Իսկ դուք գրեք կոմենտներում, թե ինչ եք անում դժվար իրավիճակների ժամանակ եւ ինչպես եք հաղթահարում դժվար իրավիճակները։ Իսկ մենք շարունակում ենք։ Աթեիզմը պարզապես անհավատություն չէ, ինչպես հաճախ փորձում է ներկայացնել։ Դա մտածված եւ գիտակցված դիրքորոշում է, որը հիմնված է տրամաբանության գիտության եւ իրականության ընկալման վրա։ Երբ ասում ենք, որ աթեիստ ենք, մենք չենք պնդում, որ վախեր չունենք կամ վտանգի պահին չպետք է զգացմունքներ ունենանք։ Մենք ասում ենք, որ մեր աշխարհայացքը հիմնված է փաստերի, ոչ թե գեբնական լուծումների վրա։ Աթեիստ լինելը չի նշանակում, որ դու կյանքում երբեք սթրեսի չես ենթարկվի կամ դժվար պահերին հանկարծ չես մտածի, թե բայց եթե կա, մարդկային էմոցիաները կարող են խաբուսիկ լինել, սակայն հենց սրա մեջ է աթեիզմի ուժը։ Մենք կարողանում ենք ճանաչել մեր սեփական թուլությունները, ընդունել դրանք եւ առաջ շարժվել, առանց հույսը դնելու անտեսանելի ուժերի վրա։ Ավելին, ճգնաժամային իրավիճակներում աթեիզմը կարող է նույնիսկ ավելի մեծ ուժ տալ։ Այն ստիպում է կենտրոնանալ իրական լուծումների վրա, ինչ կարող ես անել հենց հիմա, որ իրավիճակը փոխես։ Ոչ մի աղոթք չի փրկի քեզ անկնող ինքնաթիռում կամ ճակատամարտի դաշտում, բայց եթե դու գիտակցում ես իրավիճակը, կարող ես մտածել եւ գործել, դա կարող է լինել քո փրկությունը։ Այսպիսով աթեիզմը ավելի շատ ռացիոնալ մտածողության ուղին է, որը ոչ թե կախված է իրավիճակից, այլ դառնում է մարդու կայուն դիրքորոշումը անկախ վախից կամ ճնշումից։ Կրոնը հաճախ փորձում է իրեն ներկայացնել որպես մարդկային կարիքների վերջնական պատասխան,
հատկապես ճգնաժամային պահերին։ Դա այնպիսի պատկերացում է ստեղծում, որ վտանգի պահին մարդը իբր անխուսափելիորեն դիմում է աղոթքին կամ գետնական ուժերին, բայց եկեք մտածեք, ինչու է սա այդպես ներկայացվում։ Դարեր շարունակ կրոնները ձևավորել են հասարակական մշակույթը, մեր լսուն ու մտածելակերպը։ Հազարավոր անգամ լսելով, թե Աստված է փրկում կամ աղոթքը լուծում է ամեն ինչ, մարդիկ անգիտակցաբար սկսում են նման արտահայտություններն ասոցացնել հույսի ու փրկության հետ, նույնիսկ եթե իրենք իսկապես չեն հավատում դրան։ Այս մթնոլորտը հատկապես ուժեղ է կրոնական քարոզչության շնորհիվ։ Կրոնական քարոզիչները օգտագործում են այս վախերն ու մարդկային թուլությունները ասելով, թե միայն հավատքը կարող է օգնել։ Այսպիսով կրոնը ոչ միայն փորձում է վերահսկել մարդկանց մտածելակերպը, այլև կեղծ պատկերացումներ է ստեղծում, թե մարդու վախը հավատի պակասի հետևանք է։ Բայց ճշմարտությունը դա չէ։ Վախն ու հույսը մարդկային են, անկախ նրանից դու հավատում ես Աստծուն, թե ոչ։ Սակայն այս թեզերը հաճախ մանիպուլյացիա են, փորձելով դարձնել կրոնն ավելի անհրաժեշտ, քան այն իրականում կա։ Մարդկանց վախերի վրա խաղալը քարոզչության ամենաարդյունավետ գործիքներից մեկն է, բայց դա չի դարձնում կրոնն իրական կամ անփոխարինելի։ Եկեք խոսենք փաստերի մասին։ Ինչ ենք մենք իրականում տեսնում, երբ ուսումնասիրում ենք մարդկանց հավատալիքները ճգնաժամային իրավիճակներում։ Այսօք ճակատամարտերում կամ ինքնաթիռի տուրբուլենտացիայի ժամանակ բոլորը հանկարծ հավատացյալ են դառնում։ Կարճ պատասխանն է ոչ։ Աթեիստների շրջանում բազմաթիվ պատմություններ կան այն մասին, թե ինչպես են նրանք պահել իրենց համոզմունքները նույնիսկ ամենադժվար պահերին։ Օրինակ գիտեք զինվորների, փրկարարների եւ գիտնականների մասին, ովքեր առանց աղոթքների կամ գետնական ուժերի օգնության ընդունել են իրականությունը եւ կենտրոնացել գործելու վրա։ Նրանց համար իրական հույսն ու ուժը գալիս է ոչ թե Աստծուց, այլ նրանց գիտելիքներից, փորձից եւ ընկերների ու գործընկերների աջակցությունից։ Ավելին կա նաեւ վիճակագրություն։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ աթեիզմը կարող է նույնիսկ ավելի կայուն լինել ճգնաժամային իրավիճակներում, քանի որ աթեիստները սովոր են դիմակայել իրականությանը, առանց կախվելու գետնականների հույսերից։ Հիմնականում նման թեզերը հիմնված են անեկդոտային օրինակների վրա, որոնք չեն արտացոլում ընդհանուր իրականությունը։ Հազարավոր աթեիստներ ամեն օր ապացուցում են, որ վախը կամ դժվարությունը չեն ստիպում իրենց փոխել իրենց աշխարհայացքը։ Նրանք ապացուցում են, որ հնարավոր է մնալ ռացիոնալ եւ ուժեղ նույնիսկ ամենադժվար պահերին։ Այսպիսով փաստերն ու իրականությունը ցույց են տալիս, որ կրոնական քարոզիչների այս թեզը պարզապես միֆ է, որը նրանց օգնում է պահպանել իրենց ազդեցությունը ճշմարտության հետ որևէ կապ չունենալով։ Ահա թե ինչու այն միտքը, որ ընկնող ինքնաթիռում աթեիստներ չկան, ոչ ապացուցում է Աստծո գոյությունը, ոչ է խոսում է այն մասին, որ աթեիստների գաղափարները կայուն չեն։ Տարածեք այս տեսանյութը սոցիալական ցանցերում, որպեսզի մյուսներն իմանան այս թեզերի անհիմն լինելը։ Բաժանորդագրվեք այս պետքարիքի, որպեսզի բաց չթողնեք նոր եւ հետաքրքիր տեսանյութերը։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը եւ լայքը չմոռանաք։ Կհանդիպենք։